թռնելով անցան տարիները։ Մեզ մոտ են գալու հայտնիները։ Պատրաստելու են մեր խոհարարները։ Իսկ մենք սկսում ենք եփող կապողները։ Իսկ ձեզ երբեք չի հետաքրքրի, թե ինչ միս էր տատիկի կարկանդակներում, որ կարմիր գլխակը կարողանում էր զրուցել գայլի հետ, իսկ գայլը կարմիր գլխակի հետ։ Եթերում եփող թափողներն են Շանթի հոբելյանական եթերաշրջանում։ Եփող թափողները։ Հերթական մեր սիրելի եփող թափողներն են Շանթի հոբելյանական եթերաշրջանում եւ պարզ պատճառներով իմ կողքին կան մարդիկ, որոնք որ Շանթի հետ կապ ունեն 30 տարվա ընթացքում, անպայման չի, ծնված օրվանից մինչև հիմա կարող են ընթացքում նստել են Շանթի գնացքը։ Բարև ձեզ, պարոն Մամուլյան։ Բարև գործ։ Երկար տարիներ մեզ հետ եք, մեր կողքին եք, էլ ավելի երկար տարի ազգի հետ եք եւ ազգի կողքին եք, եւ Վահագն Հակոբյան այսօրվա մեր գլխավոր հերոսն է, մարդ, որը մեր բոլոր գաղտնի ուղիները բացահայտեց։ Նո, շատերին արդեն բացահայտել է, շատերի համար ինֆորմացիա հավաքում։ Ինչպես ես։ Շատ լավ, քանի որ ձեզ մոտ եմ ու պիտի վերջում համեղ սնվենք, մի քիչ ծոված եմ եկել, որ վերջում այդպես ավելի բարձր տրամադրությամբ շարունակեմ օրը։ Այո, այսօր մեր ծրագրի ընթացքում ոչ մեկ չի լացի, հուսանք, չնայած միայն ժպիտ այսօր։ Չէ, կարող Վագնից հարցել մեզ այդ ընթացքում, մենք ինչ-որ բաներ հիշենք, սկսենք արտասվել։ Ինչ ես ուզում, պարոն Մամուլյանը, քեզ համար այսօր պատրաստի։ Հրահամ, այսպես որոնեցի հասկանալու համար, թե ինչ համանունը հետաքրքիր կլինի, համ ուտեստը չէի փորձել, բայց քանի որ գիտեի, որ պարոն Մամուլյանն է պատրաստել, ուզում էի առաջին հենց պրոֆեսիոնալի ձեռքից պատրաստածը փորձեմ, որ չի հիասթափվեմ։ Եվ այսպիսով պատրաստելու ենք համեղ ուտեստ հավով, դեղձով եւ առանց սոխի։ Մնացեք մեզ հետ եւ շուտով կիմանաք ինչ ուտեստ է դա եւ ինչից են դա պատրաստում։ Եփող կապողները։ Բոլոր իրենց տեղերում են եւ մթերքները, բաղադրիչներն են այստեղ, քո սիրած հավը, քո սիրած դեղձը, բահար, նեխուր, ձետ եւ կոնյակ։ Քո սիրած կոնյակը։ Նորից եւ նորից հասկանում ենք, որ ուտեստը այնքան համեղ է, ինչքան պարզ է, կամ պարզ մթերքներից է պատրաստված, չէ՞։ Այո, որքան պարզ մթերքներից, որքան պարզ, այնքան արժեքավոր։ Դա ասում էր խոհարարության պապին, որ համարվում էր աշխարհում, Պոլ Բոքյուսը։ Եվ դուք ասել եք նաև, որ հայկական օրինակ աղցանների մեջ 3 մթերքից ավելի, 3-4, 3-4 մաքսիմում, որպեսզի նախընկալելի լինի, եւ երկրորդը, երբ որ մենք ուտում ենք, ամեն մթերքի մասով ինֆորմացիա է գնում ուղեղ, եւ ուղեղից այդ մարսելու տեղը, միջավայրը եւ հատուկ ферմենտներ պիտի առաջանա։ Ծորակները բացեն, որ ферմենտը դեպի ոչ միայն համեղ սնվելու ենք, այլեւ համեղ գիտելիքներ ենք ստանալու։ Այո, այո, ամեն ինչ գիտություն է, այո, պատրաստելը գիտություն է։ Մեր խոհանոցը գիտելիքը հենց խոհանոց։ Լավ, ինչից ենք սկսում եւ ինչով կարող է ձեզ օգնել Վահագնը։ Վահագն, խնդրեմ, ձեռնոցները հագիր, որ հիմա մենք պատրաստենք, կնախապատրաստենք մթերքները, ինչ ենք անելու։ Քարաուզի կոթերն ենք նախ կտրատելու, պահենք, դեղցը կմաքրենք եւ կրծքամիսը կտրատենք։ Ես հիմա կկտրատեմ դա ու առանձին կդնեմ։ Բայց ընթացքում կխնդրեմ, որպեսզի պարոն Մամուլյանը նաեւ բացատրի, թե ինչ նշանակություն ունի անվանումը, որովհետև մինչև հիմա չեմ կարողանում անգիր հիշել այս համերը։ Հա, պարոն Մամուլյանը մինչ բացատրի, ես ասեմ, որ մենք օգտագործում ենք մեր սիրելի Unipec-ի ձեռնոցները։ Unipec Group-ը ներկրում է Հայաստան ավելի քան 1200 ապրանք եւ ունի 100 ապրանք սեփական արտադրությամբ, սեփական ապրանքանիշով։ Նաեւ հիշեցնեմ, որ մեր սիրելի Novitex-ի էքսկլյուզիվ մատակարարն է Հայաստանի Հանրապետությունում։ Novitex-ը ներկայացնում է սպասք լվանալու մեքենաների գելեր, հեղուկ օճառներ, հագուստի լվացող գելեր, ունիվերսալ մաքրող միջոցներ։ Ասեմ, որ արդեն բացվել է Unipec-ի նոր խանութը, Հանրապետության 62 կոտորակ 150 հասցեում։ Գների եւ ակցիաների մասին մանրամասները կարող եք իմանալ Unipec-ի Facebook-յան էջում։ Եվ այսպես, անվանումը ինչ է նշանակում եւ ինչ է ծակումնա, էտիմոլոգիան, էտիմոլոգիան, հրի
Այսինքն բուժ համ ունեցող։ Ահա, կրակի համ ունեցող։ Կրակի, այսինքն սա ֆլամբե տերմինոլոգիան է, որ ֆրանսերենից ֆլամբե։ Այո, այո, ահրույք է նաև ոչ։ Վերջում այսպես բոցավառվելու ենք այսինքն։ Տես, տես, սա շատ մեջնագույն կերակրատեսակ չի, բայց մեր ճանաչված վարպետները օգտագործել են կոնյակի հետ, կոնյակի։ Ահա, կոնյակի մեջ եմ ուշնաց։ Այո, կոնյակով վարելու ենք եւ մենք այս բոցավառելու ենք այսօր։ Մթերքին փոխանցելու ենք Արարատյան դաշտավայրի Արևի համնոհոտը։ Արևի համնոհոտը։ Դա, ինչից ենք սկսում։ Դեղցից, դեղցը կտրատենք։ Զորաբար հայաբար էսպես սկսելուց առաջ էսպես չէ։ Շերտերի ենք վերացում։ Կարող ենք նաև դեղցը հենց էսպես փորձել, որտեվ ես դեղց շատ եմ սիրում։ Կարող ենք, իհարկե։ Էլ ինչ ես սիրում, Վահագն։ Սող չես սիրում, դեղց սիրում։ Սող չեմ սիրում, կարակ չեմ սիրում։ Դակ։ Կարելի ասել մնացած ամբողջ սիրումը։ Մեկ էլ կաթ։ Այդ երեքը բացառում ենք։ Իսկ կարակ մեղրով, թե՞։ Չէ, չէ, միայն մեղր։ Միայն մեղր։ Այո։ Դե վերցրու դեղցդ եւ վայել։ Ես սա քեզ հյուրասիրեմ։ Չէ, դու կեր։ Ես իմ դեղցերը կերել եմ արդեն։ Իմ դեղցերը կերել եմ, իմ ալկոհոլը խմել եմ։ Այս կերակրատեսակի տարբեր տարբեր տարատեսակները կան։ Կարելի է ոչ միայն դեղցը, այլ տավարի։ Ա, մսեն է կարող։ Այո, խոզը անում ենք սերկևիլով։ Ահա։ Տավարն անում ենք սև սալորաչրով կամ սալորով։ Ա, յուրաքանչյուր միրգ ունի նաև իր միսը։ Այո։ Ընդհանրապես համերի զգացողությունը խոհարարի համար ամենակարևոր վիճակն է, որտեղ ինքը նախ եւ առաջ համերի վարպետ է դառնում։ Համերի եւ համեր խառնելու։ Եվ բույրերի։ Այո, իհարկե, իհարկե։ Համերի հրավառություն, հա, ինչպես ասում են այդպես։ Դե, այո, հրավառություն։ Բայց ես ինչով կարող եմ ձեզ օգնել։ Հրավառությունը ստացվում մեկի մոտ այն ոնց են ասում ադինոչնի։ Միակամյա կրակոս։ Այո, այո։ Ում մարդկա մոտ ստացվում է խալաստոյ ու իստը։ Այո, կա։ Ինչ անի Վահագնը, որ օգնի։ Վահագ ջան, ես պիտի կտրատենք մկանային հուսվածքին ուղղահայաց։ Մկանային հուսվածքները, տեսեք, մկանաթելել էսպես են շարված։ Այսինքն թեք են միշտ դու հենց նույնձեի պիտի ասես շարենք։ Վահագ, խոհանոցում գոյություն ունես։ Ժամանակ մնում է։ Վերջին շրջանում սովորաբար քյուֆտա էի պատրաստում, բայց այս վերջին շրջանում չգիտեմ ինչի որոշեցի, որ պետք է իմ ձեռքերով բուրգեր պատրաստեմ։ Առաջին անգամ ստացվեց, տանեցիները ոգևորեցին, որ շատ լավ է, հիմա սովորաբար ամեն կիրակի փորձում եմ պատրաստել։ Ոնց է ստացվում, չգիտեմ, գուցե գլուխ չգովեմ, էլի շապատական դրի։ Միչև ես կտրես, ամեն ինչ լավ է գնել։ Միայն այս տախտակը չկտրա։ Տախտակը չես կտրի, տախտակը պինդ է, պնդաճակատ տախտակում։ Կամ մատերս չկտրատեմ։ Ինչ անհարմար ես բռնել ինձ ու։ Հա, չէ։ Թե։ Լավ, արդեն վերջին։ Լավ, արդեն վերջի, վերջին շտրիխներն են։ Այո։ Սա կտակ ես կուտեմ, ոչինչ։ Ամեն ինչ լավ է։ Սա էլ էսպես։ Հիմա ինչ ենք անելու։ Կարևոր բանը ջերմային մշակման վրա է շատ հիմնված այս կերակրատեսակի համնու բան։ Դե իհարկե ընդհանրապես ժամանակը եւ ջերմաստիճանն է ամեն ինչ որոշում խոհանոցում, բայց տապակ բերեմ, պարոն Մամուրյան։ Այո, տապակ, մեծ տապակ։ Մեծ, խնդրեմ, այո։ Սա։ Այո։ Եվ անպայման կափարիչ է պետք։ Կափարիչ, խնդրեմ։ Սա ներերություն։ Չի ամենամեծը երևի։ Խնդրեմ։ Այսքան դեղցը եւս պետք է։ Դեղցն է պիտի տապակենք։ Քարոզն է։ Ընդհանրապես տապակած դեղց չէի փոխել։ Կերակրատեսակը, յուրաքանչյուր կերակրատեսակ պատրաստելուց առաջ բոլոր մթերքները մենք պիտի արդեն կիսաֆաբրիկատ ձևով, այսինքն կտրատված, պատրաստված ջերմային մշակման դնենք մեր մոտ։ Սա նեխուրն է, նեխուրն ենք օգտագործում։ Նեխուրի կոթերը միայն, պարոն Մամուլյան։ Այո։ Պարոն Մամուլյան, իսկ արդեն ուշ է, եթե ես այս հաղորդումից հետո որոշեմ այսպես մասնագիտությունը փոխել եւ դառնալ խոհարար։ Չէ, երբեք ուշ չէ։ Խոհարարությունը, ինչպես եւ շատ ու շատ մասնագիտություններ, երբեք ուշ չի սովորելու համար։ Իսկ համատեղել հնարավոր լինում է, թե անշուշտ ինչ որ մի բան ուժում է ամեն դեպքում։ Համատեղել, եթե մանավանդ, եթե արվեստի հետ ոչ միայն կլինի, այլ ավելի շատ ավելի լավ, որևէ արվեստի ճյուղի հետ։
Եթե խոանոցը ինքը խոանոց։ Դե հերոսատեսությունն էլ է արվեստ։ Այո։ Ну, չգիտեմ, շատերը մտածում են, որ այո, բայց շատերը մտածում են, որ հերոսատեսությունը առաջին հերթին գործիք է։ Այն սկսականցիկը հաստատ հետաքրքիր է գալ։ Ուղիները լվանան եւ այլն։ Так, պարոն Մամուլյանը չի պատրաստվում, ես ասեմ, որ հեսա խոսենք արվեստի գործից։ Բա՜մ։ Սա կարող ենք, այսպես ասած, ինչպես ասում էր Մխիթար Հերացին, զամաչիչ չերվիչկա կամ զամարիչ։ Մեր բայզետի ուրեմն ջերկիները, սուջուխը, բաստուրման, հյուրասիրվեք, ով ինչ ուզում է կարող է կուտել։ Ասցիր, որ սոված ես, կարող ես սա փորձել ինչ-ի՞։ Ես անձեռոցիկից։ Ոչ թե անձեռոցիկից ուտեմ, այլ սոխչկա մեջը։ Ո՞վ վերցնել։ Պարոն Մամուլյան, դուք եք կարող հյուրասիրվել։ Բայզետը փորձեք։ Հրաշալի։ Տեսեք, մենք հիմա այս ամեն ինչը պատրաստում ենք բռի մեջ։ Ա, դրա համար ինչ է կոչվում այս կերպ։ Բուրում։ Դրա համար կոչվում է բուրում։ Բուրում։ Ես տար ինձ, եթե անկեղծ, միշտ հետաքրքրել է, տարբեր արտասանություններ է լսում, տարբեր բուրում, դուրում, եթե անկեղծ, նաև դուրնակ եմ լսել։ Դե, տես բացատրությունը միակն է, փաստորեն։ Բռի մեջ ասում ենք, բռի մեջ, ուրեմն հա կոչվում է։ Դուրում են ասում։ Պրտուջ են ասում, օրինակ բրդուջ, բրդուջ, պրտուջ եւ արևմտահայերեն հայկական որևէ գավառի բաները, բայց իրականում սա բուր բառից, բուր, բուր։ Մի բուր ազգենք, սա էլ մեր Բայազետի բուրումն է։ Մեր շատ սիրելի գործընկեր Բայազետը ներկայացնում է տեղական մսից պատրաստված մսամթերքի լայն տեսականի։ Արևելյան քյուֆտա, արևմտյան քյուֆտա, կիսապատրաստի թաղանթով քյուֆտա կամ ինչպես ճիշտ է ասում պարոն Մամուլյանը, ոչ թե արևելյան քյուֆտա, այլ արևելյան կոլոլակ, արևմտյան կոլոլակ, կիսապատրաստված կոլոլակ։ Եվ իհարկե իմ սիրելի պահածոները եւ ամենասիրելի նախուտեստները. սուջուխ, բաստուրմա, ջերկի, ջերկի։ Ասեմ, որ Բայազետը վերաբրենդավորվել է եւ սպարողին է ներկայանում նոր լոգոյով, նոր փաթեթավորմամբ։ Բայազետ, միշտ թարմ եւ որակյալ։ Հացը ոնց որ թե դոշաբով պատրաստված հաց է։ Պարոն Մամուլյան ունիկալ մարդ է, ամեն ինչ ուտում է, ես միանգամից բան անում։ Ծագումնաբանությունը։ Բան անում։ Վերելուծում է, էլի։ Նա քիչ քաղցրություն կա մեջը։ Դե դա լավ է, չէ՞, որ օրինակ սա քաղցրնի, Բայազետը մի քիչ աղի։ Հա, իհարկե։ Հա, իհարկե։ Համերը խառնում ենք։ Համեր, այո, այո, տարբեր համեր մենք պիտի իրանանանք եւ դրանք որպես նախուտեստ հենց այդպեսին պիտի լինի, որպեսի ախորժակը։ Գրգռի արխորժակը։ Այո։ Մենք հիմա տակացնում ենք տապակը։ Բանը մենք էսքոր ուտում եք կարողանեք հասկանալ այս հորթը քանի տարեկան է։ Տանամսեկան։ Չէ։ Երբ են մորթել։ Գառնանը թե ամռանը։ Տապակը տակացնում ենք։ Ճարպը դաղում ենք, դինի դա կենթանական ճարպ թե բուսական ճարպ։ Կարակ չի այսօր։ Այո, բայց տապակելը շատ ավելի հարմար է կենթանական ճարպով, որովհետև բուսական ճարպը 100-ից 130 աստիճանում սկսում է ծխարձակվել, վառվել, այրվել։ Հետևաբար նաև տոքսիններ արտադրել։ Իսկ կենթանական ճարպը միջև 230 աստիճան դիմանում է նոր է սկսում։ Եվ ավելի, փաստորեն։ Եվ ավելի, այո։ Իսկ մեզ արի տես, տես, որ ասում հերոստատեսությունը, չէ՞։ Իսկ մեզ հերոստատեսությունը տասնյակ տարիներ շարունակ համոզում են, որ օրինակ կենթանաբանականը ավելի վնասակար է, քան բուսականը։ Որսով գործիք է հերոստատեսությունը։ Ինչ ես մտածում դու։ Գործիք է թե միջոց, թե արվեստ։ Ես կարծում եմ կարելի է թե գործիքը, թե միջոցը եւ թե արվեստը այսպես միաձուլել եւ կարողանալ այդ ամբողջի միաձուլումից մի հատ դրական մի բան ստանալ։ Մոտեցման հարց է։ Բայց նայ, դու ճիշտ ես ասում։ Կարելի է ստանալ դրական, բայց եթե մարդը ասում այդպես, միանգամից նաև մտածում ես, որ կարելի է ստանալ բացասական։ Իհարկե։ Այդպես էլ կարող է լինել։ Եվ վերջովերջով մեխը կարելի է օգտագործել տարբեր ձև, չէ՞։ Կարելի է որտեղ բացասական են դրել։ Քերձել, չգիտեմ, դաշնամուր, իսկ կարելի է մեխի վրա կախել Պիկասոյի կտավը կամ Սարյանի։ Միանշանակ։ Ընտրությունը ձեր։ Տակացա։ Հիմա ձետն ենք տապակում։ Հա, ձետը չէ։ Դեղցը։ Հիմա դեղցն ենք տապակում։ Տապակած դեղց Վահագն երբևից է։ Չէ, տապակած։ Խնձոր փորձել եմ, բայց դեղց չէ։ Խնձոր հատկապես եւ սիրում եմ, երբ որ հավաքվում եք ընկերներով կամ հին վառարանի մեջ, այո, այո։ Խորոված խնձոր։ Այդա, այո։
պլեչների հետ միասին։ Վագն, իսկ երբևիցե մտածել ես, որ կամ հաստատ գիտեմ, որ գիտես, դա, որ մարդուն կարելի է հարցնել նա ինչ է սիրում, ինչ նախասիրություն ունի ուտեստների մեջ, և կազմել նրա մասին ինչ-որ մի կարծիք կամ կան բնութագիր։ Կարծում եմ կարելի է։ Մսակերները տարբերվում են, չէ՞, մսակերները։ Միանշանակ։ Սոխակերները չսոխակերներից եւ այլն։ Ես մսակեր եմ, օրինակ, դրա համար այսօր մեծ ուրախությամբ իմացա, որ հավի տապակը անպայման լինելու է, որովհետեւ մսերի մեջ հավը նախընտրում եմ ավելի շատ։ Բայց գալով ձեր հարցին, միանշանակ, հատկապես դա լավ կարող են անել հոգեբանները, իհարկե։ Իհարկե։ Երբ որ ցանկը ներկայացնեք, թե ինչ եք սիրում, միանշանակ ամենամամուլանը ինչ որ հետաքրքիր բան է ուզում ամեն անգամ եւ համեմի նորարարություն, եթե չեմ սիրում կրկնություն, բայց գերագրատեսակը չի ընդհանրում, որ դեղծը համեմենք, բայց առանձին ուզում եմ դեղծը համեմենք, Վահագն ջան։ Так, ես կողմ եմ միանշանակ։ Մարանիկ փոմշ, այո, իհարկե, դեղծը որպես ինչո՞ւ ենք համեմելու։ Դեղծը քանի որ միրգ է, աղանդերային համեմունքներ են համարվում, չէ՞, նանան, դեղծը ուրցը մի քիչ կիսա։ Հիմա ես առանձին ուզում եմ ինչ-որ համ տալ, որտեղ հիմա հանելու եմ այս տապակի մեջից։ Մարանիկը առաջարկում է ձավարեղենի եւ համեմունքների լայն եւ հարուստ տեսականի, թե ավանդական, թե հազվագյուտ։ Եվ իհարկե իմ սիրելի զիփ հնգյակը։ Զիփ փականով օսլա, զիփ փականով սոդա, զիփ փականով կակաո, զիփ փականով շաքարի փոշի եւ զիփ փականով աղ։ Ամեն ինչ փակվում է զիփականով եւ երբեք չի խոնավանում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Մենք ինչու սկզբից դեղծը տապակեցինք, որպեսի ձետնել, հարստացնենք դեղծի բույրով, համով, հետո նոր դրա մեջ տապակենք քաղցրությունը, հետո միացնելու ենք, հարստացնենք։ Մոտորապես 70-80% եւ պատմության աստիճանի տապակենք։ Դեր դեղծն ու հավի միսը միասին դեր գալու են տապակի մեջ, միանան իրար, միգուցե համբուրվեն, չգիտեմ։ Միգուցե։ Հիմա մսերը տապակում ենք։ Այո, միչեւ մսերը տապակում են, պարոն Մամուլյանը, ես ուզում եմ Վահագնին հարցեմ։ Վարում եք լուրեր։ Այո։ Ձեր համար վարում եք եւ հիմա էլ են վարում։ Հա, եւ ամբողջ աշխարհում շատ հարգված մարդիկ են, այն մարդիկ, որոնք որ լուրեր են մատուցում։ Ինչի որոշեցի կամ ինչ ձեզ չհերիքեց, որ որոշեցիք, որ ունենք նաև հեղինակային ծրագիր։ Ինձ միշտ հետաքրքրել է մարդը իր հոգեբանությամբ, իսկ լրատվական դաշտում լուրեր հաղորդելիս բնականաբար դու ես ու տեսախցիկը։ Քո առջև ոչ թե մարդ է, այլ տեսախցիկ, իսկ տեսախցիկին բացահայտել, եթե նստել ես արդեն լուրերի տաղավարում, ուրեմն բացահայտել ես տեսախցիկը։ Իսկ կյանքի ուղիներով ինքը մարդու բացահայտման մասին է, իսկ ինձ բացահայտում առհասարակ հատկապես մարդկային հոգեբանությունը շատ է հետաքրքրում։ Փոքր ժամանակ երազել ես հետախույզ դառնալու։ Երբևից ինչ երազանք եղել է։ Ամենաառաջին երազանքս դատավոր դառնալն է։ Դատավոր։ Այո, այո։ Ասեմ ավելին, երբ պետք է որոշվեր, ինձ թույլատրում են 6 տարեկանից գնալ դպրոց, թե չէ, որովհետև իմ ժամանակ դա բավական հետ չէ, 2000-ականների սկզբին 7 տարեկանից էր դպրոց, ու այդպես պետք է գնայինք համապատասխան վարչություն, որպեսի հարցեր տային ու պարզեն, այո։ Հարցրեցին ինչ ես ուզում դառնալ, ասեցի դատավոր, ասեցին իսկ ինչի համար, ասի որ արթարներին պաշտպանեմ, մեղավորներին դատեմ։ Միանգամից ասեցին դու կարող ես գնալ, դու կարող ես գնաս իրավաբանական, ուրեմն ֆակուլտետ համալսան։ Խափեցի երե, որտեղ դատավոր չդարձա։ Երբ հասկացար, որ դատավոր չես ուզում դառնալ։ Կարճ ժամանակ անց, մի քանի տարի անց, այսպես երբ որ հորաքրոջս աղջիկը ընդունվեց ժող ինստիտուտ, տնտեսագիտություն, ոգևորվեցի, ասեցի պիտի տնտեսագետ դառնամ, բանկիր պետք է դառնամ։ Բայց դա էլ կարճ տևեց ու արդեն երևի 4-րդ դասարանից հասկացա, որ չէ, իմը հերոստատեսությունն է։ 4-րդ դասարանից։ Այո, այո։ Հետաքրքիր է։ Так, տեսնում ենք, որ արդեն հավը տապակվում է դեղցի հետ միասին։ Այո։ Հավը բավականին արագ սկսեց տապակվել, ինչի եմ ես ասում հատուկ, որովհետև պարոն Մամուլյան, հիշում եք, որ էպոխ թափողների նախկին, ուրեմն ֆորմատում միշտ մատուցում էին պարոն Մամուլյանը եւ պարոն Արբին կիսահում հավ։
Իս դա աշխարի ամենավնասակար մսերից մեկի չէ, կիսամբավը։ Այո, խոզը եւ հավը։ Արյունով, այսպես ասած, չնայած արդեն սպանդի ենթարկված կենթանու մեջ արյուն չկա, բայց հյութը, մսահյութը կարմիր է եւ արյան այսպես ասած չի կարելի, որովհետեւ հավի ու խոզի սնունդը, սննդի հետ կապված սնունդը կարգավորված չի եւ կարելի ասել ամեն ինչ ուտում է։ Իսկ պարոն Մամուլյան, կա ինչ որ ժամանակահատված կամ տեսքից ենք հասկանում, թե արդեն ամբողջությամբ երբել է, թե չէ։ Ձևերը կան, բնականաբար, խոհարարը պիտի ունենա ջերմաստ չափ եւ ներսի ջերմաստիճանը չափի, մսի եւ իմանա, բայց մեքանիզմները չեն ունեցել, չէ։ Այո, դες համտեսով, չէ՞, կամ դանակով կտրել ենք, տեսել ենք, կամ ցակել ենք, բայց ինքը պարոն Մամուլյանը արդեն ուղակի բարձր մատով, մատով որ սեղմում ենք, մենք զգում ենք ներսը փափուկ է, թե արդեն պնդություն կա, որտեղ երբ որ պատրաստվում է, արդեն որոշակի առումով ընդանում է։ Նեխուրն է ավելացած։ Այո, նեխուրն ավելացրին, ինք ծածկում ենք, կրակը իջեցնում ենք։ Ահա։ Ավելի մարմանդ կրակի վրա է փաստում։ Այո։ Ես այսօր երևի կփորձեմ սա տանեցիների համար պատրաստել։ Հուսամ վերջում չեն դժգոհի։ Հուսամ, կրակը իջեցնում ենք, եկ հարաուզը կամ նեխուրը, ինչպես ասում ենք, պիտի դառնա թափանցիկ։ Ահա, գույնը պետք է փոխի։ Բայց պատրաստում ենք ամենակարևոր մեր համեմունքը, պիտի հավանգով ծեծենք։ Խնդրեմ։ Այս ամենի գագաթը, այտենց համերի պիտի լինի հոտավետ պղպեղը եւ կոնյակի այրված համը ահրույքի։ Ուզում եք ես փորձեմ։ Այո, ծեծեմ։ Ջարդի։ Տանեցիներին բավականաչափ ես տեսնում, թե քիչ է ժամանակը։ Հիմնականում շաբաթվա մեջ 1 օր եմ փորձում առանձնացնել, որ ամբողջությամբ տրամադրեմ տանեցիներին։ Դա հիմնականում կիրակի օրն է ստացվում։ Մնացած օրերը առավոտյան վաղ հարթնանում եմ, երեկոյան ուշ շատ ուշ, այո։ Այն ծավալի ինֆորմացիան, որը որ փոխանցում ես, ուզած չուզած նաև մնում է քո մեջ։ Այո։ Եվ այդ ցավոք սրտի մենք ապրում ենք այնպիսի դարաշրջանում, որ այդ ինֆորմացիայի 80%-ը կարծես թե բացասական բնույթ է կրում։ Զգում ես քո վրա, որ դա անդրադառնում է, ինչպես ես պայքարում, անջատվում ես դրանից։ Միանշանակ հատկապես վատ լուրերը, հատկապես 2020 թվականին է շատ բարդ, որովհետև համ անձնական իրավիճակ կար, երբ այրս պատերազմի դաշտում էր, ես էլ ստիպած պետք է թույզերը կառավարեի, որպեսզի ի վերջո լրատվական մեկնաբանը պետք է կարողանա կառավարել, բայց սովորաբար լավ երաժշտություն եմ լսում, հիմա գիտեմ հարցնել եք իսկ ինչ երաժշտություն ես լսում, հիմնականում փոփ, շատ եմ սիրում Սելին Դիոնին։ Ծեծիշ, ծեծիշ դնա, ահա։ Պարոն Մամուլյան, իսկ ինչ վիճակի պետք է լինի, Փոշիանա թե։ Չէ, չէ, խոշորահատ լինի։ Լավ ջարդեմ մի քիչ։ Այո։ Երաշխիքը ապաստուն ամեն թողարկումից հետո փորձում ես անջատել։ Չէ, օրվա վերջում։ Ահա, օրվա վերջում։ Օրվա վերջում։ Իսկ թողարկումներից հետո, քանի որ այնպես է ստացվում, որ աշխատանքը շատ է լինում, եւ վերջացնում եմ լուրերը, շատ դեպքերում դրամադրում եմ արդեն կյանքի ուղիներով հաղորդաշարին եւ այսպես փոփոխությունը շատ դեպքում օգնում է։ Հա, եւ դա էլ է, փաստորեն այնտեղ աշխատում ես ավելի շատ դրական բաների մասին եւ դրական մարդկանց ես բացահայտում ամեն ինչ։ Բայց շատ դեպքերում կյանքի ուղիներովի նկարահանումներից հետո լինում են դեպքեր, որ շատ ծանր է լինում, ու մի անգամ եմ դա ասել, գործընկերներս ասում են՝ մի օր քեզ հոկեբան պետք լինելու, ես էլ ամբողջ քույզերը դու փոխանցես ու քո վրա բացասական հետևանք չունենա։ Տես, հետաքրքիր միտք ծակեց մոտս, տես, դու աշխատում ես բացահայտել այն մարդկանց, որոնց որ քիչ թե շատ ճանաչում ես կամ ճանաչելի են եւ կարծես թե դրական, նո մեծամասնությունը համենայն դեպս իրենց այն կյանքով, որը որ ապրում են բոլորի առջև, թե տանը, բակ սենյակներում ինչպիսին են նրանք, շատ դեպքերում այն բացահայտվում է, բայց օրինակ կուզենայի բացահայտել ոչ դրական, բացասական մարդկանց, չգիտեմ, Ալիևին բացահայտեիր,
պատկերացնենք Հիտլերին, Սադամ Հուսեյնին, Չինգիզ Խանին, իհարկե բացասական կերպարներին բացահայտելն էլ իր դրական կողմն ունի, որովհետև դու քո հերոստա, այո, շատ բարդ է, բայց քո հերոստատիտողին դու կարող ես ցույց տալ, թե ինչպես չպետք է լինի մարդը։ Ի վերջո լավագույն ֆիլմերը սովորաբար ինչպես են լինում, նաև բացասական կերպարները, որոնք չեն սիրվում, բայց ռեժիսորները փորձում են գոնե լավագույն ֆիլմերի դեպքում ցույց տալ բացասական կերպարի միջոցով, թե ինչպես չպետք է լինի առհասարակ մարդը։ Այսինքն չէ հրաժարվի այդ հնարավորությունը։ Չէ, իհարկե, իհարկե չէ հրաժարվի։ Ժամանակն է, որ բագը ոցավառենք, ոցավառի։ Ահա, պատրաստվիր։ Խնդրում եմ մի քիչ հեռու։ Մի ես ուրեմն մատով պահում եմ, որ շատ չլցվի։ Շրջանը։ Բագ ջան, բայց ձեռնոցները կարող ես հանել, այո, որ հանել։ Նստում ենք, հետո այսպես վանով կրակ տալիս։ Իմա ինչ-որ ճակատագրական պահ, թե… Այո, մի քիչ… Կոնյակը խմել սիրում եմ, բայց բոցավառել կոնյակը… Բուտմատով ծածկի… Քիչ-քիչ… Մամուլյանի բուտմատը լրիվ ծածկում էր… Մի վախի, հլ չի վարվելու… Հա, միջև կրակ չտաս չի վարվելու, այո… Որ ասում արի, արի խփեցիր, հիմա ես աչը լից-լից բոցավառվեց… Լավ չէ լցվեցի, հա… Նորից… Ոյ, բայց հոտը, լավա, շատ լավա, շատ լավա… Ահա, ահա, տեսեք, թե ինչպես է բոցավառվում։ Կոնյակ ինձից բոցավառելը պարում ամուրից։ Անջատեցինք, այս համեմունքը լցրեցինք։ Իսկ ես ուտեստի հետ կոնյակ է կարելի խմել, թե գինի օրինակ։ Եվ ծածկում ենք։ Բնականաբար, սա արդեն դարձավ ինքը կերագրատեսակը, ոնց որ աղանդերային ստացվեց։ Այստեղ կարելի է օգտագործել աղանդերային խմիչք, այսինքն կոնյակ, քաղցր, կիսաքաղցր գինի, լիկյոր, այն ամենը, ինչ համարվում է։ Այսինքն եթե մեջը կոնյակ կա, գինի խմես, չի խանգարի։ Ես չգիտեմ ինչ կարելի է խմել, ես գիտեմ ինչ կարելի է ուտել, կարելի է այս ախորժակը Foodland-ի ուտել, և նա կտա նաև իր համնու հոտ այս ամենին։ Կծպության, այո, կծու է, չէ։ Այո, հիանալի, հիանալի։ Այո, դոշաբի հացով մանավանդ։ Էսը մեր սիրելի Foodland-ը, էլուր առանց Foodland, ոչ մի կայլ, ոչ մի ուտեստ առանց Foodland հնարավոր չի ուտել և ճաշակել։ Ամենահամեղ, ամենագունեղ, ամենահայկական Foodland-ը ներկայացնում է 100% անոց բնական արտադրանք։ Վիտամիններով հարուստ կոմպոտներ, ջեմեր, մարինադներ, մուրաբաներ, թթուներ, լեչոներ, տոմատի մածուկ, պահածոներ, մի խոսքով այն ամենը, ինչ կզարդարի ձեր խոհանոցը կամ տոնական կամ ոչ տոնական ամենօրյա սեղանը։ Foodland, համով, հոտով, ախորժելի։ Մենք անջատեցինք, որպիսի համերով փոխադրվեն, և 2-3 րոպե հետո պիտի մատուցենք արդեն։ Ամենը սպասված պահմա։ Եվ հիշեցնեմ, որ Foodland-ը պետք է ճանաչել հետևյալ լոգոյով։ Տեսնում ենք, որ մեր խոհանոցը այս պահին պատրաստ չի դեգուստին պատրաստ լինելու համար, մեզ հարկավոր է ինչ անել, իհարկե կանչել այստեղ արմսպունգիկին, որ այս ամենը միանգամից կմաքրի, և մենք արդեն կսկսենք ամենահամեղ և հուզիչ պահերից մեկը մեր ծրագրի համտեսը, որովհետև ևս հուզիչ պահել ենք ունենալու, էլ ավելի ուշ փորձենք Վահագնին լացացնել։ Արմսպունգիկ, արի, ներխուժի տարածք, ահա և նա եկավ և հեսա կսկսի մաքրման աշխատանքները, մենք նրան խանգարում ենք, մնացեք մեզ հետ։ Հրաշք է, և իսկապես կա համ դեղց, համ կոնյակ, համ մեզ բահարնա, համ նեխուրնա, համ կարտոֆիլնա։ Իհարկե ես այսպես մեծ-մեծ խոսում եմ, որտև ամեն ինչ տեսնում եմ, բայց մյուս անգամ կարելի է աչքերս փակել, հա, բայց սկզբից փակել։ Սա այն դեպքն է, երբ համ ուտում ես, համ խմում։ Այո, դվավադնում։ Այո, երկու երնեք մի թե։ Եվ խնդրում եմ, տեսեք, թե ինչպես է պարոն Մամուլյանը տեղադրում ափսերի մեջ, ոչ թե այսպես, աչքածակություն չի անում։ Տակ, ես էլ իմ կողմից։ Ահա, ինձ թվում է պարոն Մամուլյանը ավելի ճիշտ կլցներ, բայց մոտավորապես այդպես։ Ահա, Foodland ավելացնենք և այլ ենք։
իսկ դեղցնու հավիտապական միասին ենք փորձում, թե առանձին առանձին ենք։ Մի քիչ հիմա յուղ կլցնենք, մի հատ գտավ խնդրեմ։ Գտավ։ Պարոն Մամուլյանը ասում է, իսկ պարոն Մամուլյանն էլ եմ հարցին պատրաստ, դու տեսնա այնպես փորձես, որ երեքն էլ լինեն մեջը, այսինքն նեխուր, դեղց, անպայման հավիկ և ֆուդլենդի այս ախորժակը։ Այսինքն պատրաստողը հենց այդ կոմբինացիայով է քեզ ուզում ինչ-որ բան հաղորդել, փոխանցել։ Վերցրեք ընդունում ձեր զենքերը, ես իհարկե ուզում եմ առաջինը փորձեմ, բայց առաջինը միշտ փորձում է հյուրը, գլխավոր հերոսը մեր, ընդունեմ։ Ես շանթում ինձ հյուր չեմ զգում, բայց… Այո, բոլորս այս կյանքում հյուր ենք իրական։ Այո, հիմա փորձեմ պարոն Մամուլյանի երեքը միասին։ Մի անգամ ստացվեց, դե վայելի։ Սակի չէ, խնդրում եմ էլի լցրեք։ Ընդեղ էլի կա, ես է փորձեմ, լավ, ասեց սակի չէ։ Հիմա տեսնեմ ես ինչ կասում եմ, ես ուղակի միշտ ինչ-որ բանով եմ, մոր ասել, ուղեմ ասել, որ միշտ ինձ թվացել է, որ շատ բաներ իրար հետ խառնել չի կարելի, նույնակ պարոն Մամուլյանը պատասում է, ասում է մարդ, ես մարդը չի հասկանում, որ ավել լավը դեղցտեղը կարտոֆիլ լիներ, բայց այլ ուտես, որ շատ լավ հասկանում է, որ ավել լավը կարտոֆիլ տեղը դեղց լիներ։ Դու կարող ես խոսել, ես ուտեմ։ Դե պիտի արտահայտես նրա։ Ինչ զգացմունքներ։ Պարոն Մամուլյան, ինչ ճիշտ ասած աղն է մի քիչ պակաս։ Հա, դեզանից չի սպասում։ Այո, որտեղ հետը միրգ կաս, այս կերակրատեսակը մի քիչ դեպի դեսերտայինի հասկացան։ Եվ սովորական նորման աղի մի քիչ պակաս ենք անում։ Իսկ որ ասում եք դեսերտային ավելի, սա որպես երկրորդ ուտեստ։ Այո, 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 բայց ինքը դրսեր, ինքը եթե միրգ ունի մեջը, ուրեմն դեսերտայինի մեջ է մտնում եւ նրա համեմունքները արդեն պիտի մենք դասակարգված ունենանք։ Ինչ համեմունք ենք մենք նախատեսում դեսերտի, դեսերտային կերակումների համար։ Ուրեմն, իրականում սրանից հետո դեսերտ կարող է չլինել, էլի, արդեն այժմ կպրծնես։ Դե կարող է։ Ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Ինձ թվում է, որ այս խոհարարական հագուստը Բրագարդից ինձ էլ է ինչ-որ խելք տալիս, բայց ես հասկանում եմ, որ ինչ ուզում է հագնեմ, մեկը պարոն Մամուլյանի նման խոհարար չեմ դառնա, դրա համար սովորել է պետք, բայց առաջին փոքրիկ քայլս արել եմ և հագնում եմ, տեսնում եք, հայտնի Բրագարդ բրենդի հագուստը, որը որ հատուկ խոհարարների համար է պատրաստված և հորեկա ոլորտի մասնագետների համար։ Ասեմ, որ Բրագարդը ունի 90 տարվա անուն և պատմություն և փաստորեն 30 տարվա շանթը Բրագարդի հետ միասին ինչ-որ ճանապարհ են անցել։ Բրագարդը 60 տարեկան է, շանթը 0, հետո 30, վերջին 30 տարի ձեռքի տված իրար հետ անցնում ենք։ Փնտրեք Բրագարդի ուրեմն խանութների մասին ինֆորմացիան Instagram-ում և Facebook-ում։ Так, ես ինձ թվում է, որ տապակի եղածը պետք է ես եւ Վահագը կիսենք իրար հետ, եւ այդ ընթացքում միջև մենք կիսում ենք, այստեղ ամեն ինչ նորից կհավաքեն եւ մենք կհանձնենք քեզ կոներները։ Եվս մենք հուզիչ բա։ Տեսնենք քո արդյունքը։ Հույզերն ամբողջացնելու եք վերջում։ Ուտելու հույզերը, նվերների հույզերը եւ ձեր մոտ լինելու հույզերը։ Դե ինչ, մնացեք մեզ հետ, շուտով մենք կհանձնենք Վահագնին իր նվերները և տեսնենք, կհուզենք նրան, թե չենք հույզի, կամ կհուզենք, կամ չենք հուզի, մնացեք մեզ հետ, դա կարևոր է։ Եփող կապողները։ Ահա եւ ամենա հուզիչ պահը, կարծես թե ուտեստը փորձելուց հետո։ Նվերներն ենք հանձնում, դատարկ ձեռքերով ոչ մեկ այստեղից չի գնալու, առաջինը իր նվերները կհանձնի մեր սիրելի Արմ Սպունգիկը, ահա քեզ, Սպունգեր, շատ շնորհակալություն։ Նա все случаи жизни։ Կարևորը հայկական արտադրանք։ Հայկական արտադրանք է եւ իսկապես միակ ընկերությունն է Հայաստանում, որ արտադրում է Սպունգեր։ Так, Նեբայազետի կողմից նվերներ քեզ։ Դու ես եւ քո մսամթերքը, Մարանիկի համեմունքները եւ իհարկե մեր սիրելի Ֆուդլենդի, ուրեմն պահածուները եւ կոմպոտները։ Ծանր ծանր եմ տուն գնալու։ Ծանր ծանր գնալու ես տուն եւ մի մոռացի, որ խոսքես թե որ այսօր այս հյանալի ուտեստը փորձելու ես տանը պատրաստել ձերոնց համար։ Շնորհակալություն Վահագն։ Ձեզ եւս։
հրավիրելու եւ համեղ ուտելու եւ համեղ զրույցի համար։ Այո, կարելի է նաեւ այդպես անցել Զարայի ականջի կանչի։ Շնորհակալություն, պարոն Մամուլյան, ինչպես միշտ ցնցեցիք իմ բոլոր ռեցեպտորները եւ ոչ միայն իմ համոզվածը։ Այսօր այսքանը կհանդիպենք Շանթի եթերում, համով կերեք, ճիշտ խոսեք եւ ճիշտ կապրեք։ Եփող քաղաքները